Ինչպես տուրիստական վիզայով գալ Ամերիկա, մնալ այստեղ եւ շարունակել ապրել այս երկրում, ընդ որում դա անել լրիվ օրինական եւ լրիվ լեգալ։ Այո, դա հնարավոր է, ինչպես կպատմեմ ես, բայց դուք սկզբում բաժանորդագրվեք իմալիքին, եթե դեռևս դա չեք արել, իսկ եթե բաժանորդագրված եք, ապա ցեղմեք զանգակը, որպեսզի առաջինը իմանաք նոր վիդեոների մասին։ Երբ որպես տուրիստ գալիս ես Ամերիկա, ամենատարածված հարցերից մեկը այն է, հետ վերադառնալու ես, թե մնալու ես։ Ուսա զարմանալի չէ, որովհետև որպես զբոսաշրջիկ Ամերիկայի եկած գրեթե ամեն երրորդ հայի մտքով անցնում է հետ չվերադառնալը եւ Ամերիկայում մնալը։ Հիմա արդյոք հնարավոր է որպես տուրիստ գալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այդ վիզայով մնալ այստեղ երկարաժամկետ ապրել, իսկ հետագայում արդեն դիմել գրին քարտի համար, իսկ վերջում արդեն դիմել քաղաքացիության համար։ Տեսականորեն այո, հնարավոր է, բայց պետք է հասկանալ, որ թե դուք մնում եք տուրիստական վիզայով, այլ տուրիստական վիզան փոփոխում եք, այսինքն կատարում եք ստատուսի փոփոխություն եւ տուրիստական վիզայի փոխարեն դիմում եք արդեն միգրացիոն կամ ոչ միգրացիոն որևէ վիզայի, նայած թե այդ վիզաներից ո՞ր մեկն է ձեզ ավելի համապատասխանում։ Եթե գալիս եք որպես տուրիստ եւ ձեզ օրինակ դրված է 2 շաբաթ կամ 2 ամիս ու դուք ուզում եք մի քիչ էլ երկարացնել ձեր ժամանակը, տարբերակ առաջին, դուք կարող եք երկարացնել ձեր տուրիստական վիզան, ինչը դրա համար հարկավոր։ Տուրիստական վիզան երկարացնելու համար ինչ որ արտահերտ, արտասովոր հիմնավորումներ պետք չէ, այսինքն պարտադիր չէ, որպեսզի դուք ունենաք որևէ առողջական խնդիր կամ ունենաք ինչ որ արտասովոր պատճառներ, որպեսզի դիմեք եւ երկարացնեք ձեր տուրիստական վիզան։ Շատ հնարավոր է, որ դուք համապատասխան ապացույցներ ներկայացնեք եւ ցույց տաք, որ եկել եք որպես տուրիստ, բայց չեք հասցրել բոլոր ձեր տուրիստական, այսպես ասած, նպատակները իրականացնել եւ այդ պատճառով էլ ուզում եք մի քիչ երկարացնել ձեր Ամերիկայում որպես տուրիստ լինելու ժամկետները։ Իհարկե այս գործընթացը ես խորհուրդ կտամ, որպեսզի դուք անեք փորձառու իրավաբանի հետ, որովհետև ինքնուրույն համապատասխան բոլոր ապացույցները եւ փաստաթղթերը հավաքել ձեզ ավելի դժվար կլինի։ Հիմա ինչ վիզաներով դուք կարող եք փոխել ձեր տուրիստական վիզան եւ ինչ ստատուսի փոփոխություն կարող եք անել, որպեսզի լեգալ եւ օրինական շարունակեք ապրել Ամերիկայում եւ արդեն հետագայում մշտական բնակություն հաստատեք։ Առաջին վիզան, որը կարող է ձեզ օգնել փոխել ձեր տուրիստական ստատուսը եւ շարունակել մնալ Ամերիկայում, ուսանողական վիզան է։ Ուսանողական վիզա ստանալու համար դուք պետք է գտնեք, իսկ հետո արդեն ընդունվեք կրթական հաստատություն, որը տրամադրում է I-20 ֆորմը։ Սա շատ կարևոր է, որովհետև այս ֆորմի հիման վրա արդեն դուք կարող եք դիմել եւ ստանալ ուսանողական վիզա։ Այս վիդեոյում ես մանրամասն պատմել եմ ուսանողական վիզայի մասին եւ նաեւ այն քայլերի հաջորդականության մասին, որոնք դուք պետք է անեք ուսանողական վիզա ստանալու համար։ Մի բան կարևոր եկեք ֆիքսենք։ Ուսանողական վիզա ստանալու դեպքում դուք անպայման պետք է հաճախեք դասերի, այսինքն եթե ձեր մտքով անցնում է, որ ընդհանրապես կարող եք գտնել կրթական հաստատություն, ընդունվել այնտեղ, ստանալ վիզա եւ հետո դասի չգնալ, ապա ոչ չի ստացվի։ Եթե դուք բացակայեք դասերից, նույն պահին դուք կզրկվեք ձեր ուսանողական վիզայից եւ Ամերիկայում օրինական մնալու իրավունքից։ Երկրորդ տարբերակը քաղաքական ապաստան խնդրելու տարբերակն է։ Ուզենք թե չուզենք, սա հայերի կողմից ամենապահանջված եւ երևի թե ամենասիրված տարբերակներից մեկն է, որովհետեւ շատերը մտածում են, որ առաջինը սա ավելի էժան տարբերակ է եւ երկրորդը սա ավելի հեշտ տարբերակ է։ Եթե դուք տուրիստական վիզայով եկել եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մուտք գործելուց հետո դուք ունեք 1 տարի, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգներից քաղաքական ապաստան խնդրեք։ Շատերը մտածում են, որ դա հիմնականում պետք է անել, եթե ունեք քաղաքական հիմնավորումներ, քաղաքական պատճառներ։ Իհարկե քաղաքական պատճառները միակը չեն։ Քաղաքական ապաստանի համար կարող եք դիմել, եթե ունեք բավարար ապացույցներ, որոնք ցույց են տալիս, որ ձեր երկրում ձեր կյանքին վտանգ է սպառնում կամ ձեզ հետապնդում են ձեր ունեցած, այո, քաղաքական հայացքների, ձեր ազգության, կրոնական հայացքների համար։ Շատերը կան, ովքեր քաղաքական ապաստան են խնդրում Ամերիկայից իրենց սեռական կողմնորոշման համար։ Մի խոսքով, պատճառները կարող են տարբեր լինել։ Քաղաքական ապաստան խնդրելու դեպքում հավաքվում է բավականին մեծ քեյս, բավականին մեծ գործ, որտեղ ներառվում են տարբեր ապացույցներ եւ դրանց միջոցով դուք ցույց եք տալիս, որ սրանք պարզապես խոսքեր չեն եւ իսկապես ձեր կյանքին վտանգ է սպառնում եւ ձեզ ընդհուպ կարող են սպանել, եթե դուք հետ վերադառնաք ձեր երկիր։ Քաղաքական ապաստանի դիմելու դեպքում շատ կարճ ժամանակում դուք կարող եք ստանալ social եւ նաեւ աշխատելու իրավունք, բայց երբ վերջնական կլուծվի հարցը, երբ դուք կարողանաք ստանալ արդեն հնարավորություն դիմել green card-ի համար, սա բավականին մեծ հարցականի տակ է, որովհետեւ կան մարդիկ, ովքեր տարիներով են սպասում, թե երբ է իրենց հարցը
լուծվելու։ Հաջորդ վիզան, որով կարող եք փոխել ձեր տուրիստականը, օմեկ վիզան է, սա այսպես ասած աշխատանքային վիզա է, որը տրվում է տաղանդավոր բացառիկ մասնագետներին։ Դուք ինքներդ չեք կարող ձեզ համար դիմել, որևէ ընկերություն պետք է ձեզ համար դիմի օմեկ վիզա ստանալու համար, եւ օմեկ վիզան տրվում է այն մասնագետներին, ովքեր առաջատար են իրենց ոլորտում, ովքեր իսկապես բացառիկ հմտություններ եւ գիտելիքներ ունեն եւ կարող են այդ գիտելիքներով պիտանի լինել այստեղ։ Օմեկ վիզան ոչ միգրացիոն վիզա է, այսինքն այն տրվում է որոշակի ժամկետով։ Օրինակ, եթե ձեր համապատասխան աշխատանքային պայմանագիրը 3 տարով է, ապա օմեկ վիզան տրվում է 3 տարով։ Եթե օրինակ դուք արտիստ եք եւ գալիս եք որևէ համերգ տալու համար եւ այդ համերգը 1 ամսվա ընթացքում ավարտվելու է, ապա օմեկ վիզան կարող է տրվել ընդամենը 1 ամսով։ Սակայն օմեկ վիզան կարելի է նաեւ երկարացնել, եթե ձեր աշխատանքային պայմանագիրը երկարում է կամ նոր պայմանագիր է առաջ գալիս։ Մեկ այլ վիզա, որով դուք կարող եք փոխել ձեր տուրիստական վիզան, EB1 վիզան է։ EB1 վիզան արդեն ի տարբերություն օմեկ վիզայի միգրացիոն վիզա է, այսինքն այն տալիս է արդեն Ամերիկայում մշտական մնակվելու հնարավորություն, եւ EB1 վիզան ստանալու դեպքում դուք արդեն կարող եք դիմել նաեւ գրին քարտ ստանալու համար, իսկ գրին քարտը երբ որ ստանաք 5 տարի հետո կարող եք դիմել եւ ստանալ նաեւ ԱՄՆ քաղաքացիություն։ EB1 վիզայի համար կարող են դիմել այն մարդիկ, ովքեր իսկապես բացառիկ եւ տաղանդավոր մասնագետներ են, ովքեր առաջատար դիրքեր են զբաղեցրել իրենց ոլորտում, իրենց երկրում, ովքեր մեծ փոփոխություններ են արել իրենց մասնագիտական ոլորտում, մի խոսքով իրենց մասնագիտության մեջ, իրենց երկրում, իրենց ոլորտում top մասնագետներ են։ EB1 վիզան, լինելով միգրացիոն վիզա, բնականաբար շատ ավելի դժվար է տրվում մարդկանց, այս վիզային դիմելիս իսկապես հարյուրավոր էջերից կազմված кейսեր են ներկայացվում, գործեր են ներկայացվում, եւ թե օմեկ վիզայի եւ թե EB1 վիզաների դեպքում ձեզ հաստատ պետք կգա միգրացիոն փաստաբանի, միգրացիոն մասնագետի օգնությունը, որովհետեւ դուք միայնակ չեք կարողանա այս ճանապարհը անցնել, եւ ասեմ նաեւ, որ միգրացիոն փաստաբանի ծառայությունները եւս մեղմ ասած էժան հաճույք չեն, բայց ինչպես ասում են, եթե ուզում ես ստանալ բոնուսները, պետք է նաեւ վճարես։ Վիզայի հաջորդ տեսակը L1 վիզան է։ L1 վիզան կարող է հետաքրքրել այն մարդկանց, ովքեր օրինակ բիզնեսմեն են եւ ունեն ընկերություն, որը ունի մեծ շրջանառություն, ունի պատմություն եւ հիմա ուզում են այդ ընկերության մասնաճյուղը բացել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դու կարող ես դիմել եւ ստանալ L1 վիզա։ Հետաքրքիր է նաեւ H1B վիզան, սա կհետաքրքրի հատկապես այն մարդկանց, ովքեր IT ոլորտի ներկայացուցիչներ են։ Իդեպին շատ են գրում մարդիկ, ովքեր IT ոլորտից են եւ հետաքրքրվում են ինչպես կարելի է աշխատանքային վիզա ստանալ եւ տեղափոխվել ԱՄՆ, դուք իսկապես կարող եք մեծ շանսեր ունենալ H1B վիզային դիմելու համար։ H1B վիզայի խնդիրը այն է, որ այն սահմանափակ քանակություն ունի, այսինքն ամեն տարի, եթե չեմ սխալվում, ապրիլ ամսին որոշակի քանակով տեղեր են բացվում H1B վիզայի համար, եւ արդեն որոշակի քանակի մասնագետներ են միայն կարողանում այդ տեղերը զբաղեցնել, ասում են, որ վերջին տարիներին հիմնականում այդ մասնագետները այո IT ոլորտի մասնագետ ներն է։ Եվ իհարկե վիզայի տեսակը, որը հնարավորություն է տալիս երկարաժամկետ մշտական մնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նա ամուսնանալն է ԱՄՆ քաղաքացու հետ։ Եթե դու գալիս եք որպես տուրիստ եւ այստեղ հասկանում եք, որ որևէ մեկի սիրահարվել եք, ուզում եք նրա հետ ընտանիք կազմել, ամուսնանալ, կամ էլ պարզապես որոշում եք կայացնում ամուսնանալ եւ մնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ապա այո, Ամերիկայի քաղաքացու հետ ամուսնությունը ձեզ տալիս է, այսպես ասած, այդ կանաչ լույսը դեպի Ամերիկա, դուք շատ կարճ ժամանակում ստանում եք գրին քարտ, և գրին քարտով ընդամենը 3 տարի ապրելուց հետո դուք կարող եք դիմել և ստանալ ԱՄՆ քաղաքացիություն։ Ամուսնական վիզայի մասին ես ավելի մանրամասն պատմել եմ այս վիդեոյում, կարող եք գնալ, դիտել և հասկանալ թե պլյուսների և թե մինուսների մասին։ Ընդ որում պետք է ասել, որ եթե դուք նույնիսկ եկել եք որպես տուրիստ և խախտել եք ձեր ժամանակը, օրինակ դուք ունեցել եք ընդամենը 6 ամիս և ԱՄՆ-ում մնացել եք 6 ամսից ավել ոչ լեգալ ստատուսով, բայց ամուսնանում եք ԱՄՆ քաղաքացու հետ, Ամերիկան ներում է ձեզ այդ քայլը եւ ընդառաջ է գնում։ Մի կողմից այո, ամեն ինչ շատ հեշտ է, այսինքն տեսականորեն դու մտածում ես, որ որպես տուրիստ կարող ես գալ եւ եթե հավանես Ամերիկան ու որոշես այստեղ մնալ, կարող ես դիմել որևէ վիզայի համար եւ երկարացնել քո ժամկետը, ստանալ մի քանի տարով վիզա կամ էլ առհասարակ փորձել ստանալ միգրացիոն վիզա։ Սակայն սա հարցի պարզ եւ հեշտ կողմն է, իրականում կա նաեւ բարդ կողմը, որը առաջին հերթին պայմանավորված է
նրանով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների միգրացիոն ծառայությունը բավական լուրջ եւ բավական խիստ է վերաբերվում յուրաքանչյուր քեյսի, այսինքն պարզապես ասել է, որ բարև ձեզ, ես եկել եմ եւ ուզում եմ մնալ Ամերիկայում, բավական չէ։ Ամերիկան այնպես չէ, որ ամեն մեկին ասելու է բարի գալուստ, հանգիստ ապրիր մեր երկրում, այսինքն յուրաքանչյուր քեյսի իսկապես հիմնավորված եւ ծառակշիռ պետք է լինի։ Մյուս բարդությունը իհարկե ֆինանսական ծանրաբեռնվածությունն է, որովհետեւ յուրաքանչյուր միգրացիոն իրավաբանի ծառայությունները բավականին թանկ են, միայնակ դուք չեք կարող այս ամբողջ ճանապարհը անցնել։ Բացի միգրացիոն իրավաբանի ծառայության գումարներից, դուք պետք է վճարեք նաև բազմաթիվ պետական վճարներ, որոնք որ ենթադրում է յուրաքանչյուր քեյս, հետևաբար պատրաստ եղեք, որ բավական գլորի գումար, մի քանի $1000-ի հասնող գումար դուք ծախսելու եք այս ճանապարհին։ Եթե այս վիդեոն ձեզ համար օգտակար էր, գրեք քոմենթներում եւ նաեւ գրեք այլ թեմաներ, որոնց մասին նմանատիպ ինֆորմատիվ վիդեո դուք կուզեք ես պատրաստեի։ Նաեւ եկեք քոմենթներում եւս մեկ անգամ քննարկենք թեման, օրինակ դուք կապրեիք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե ոչ, որովհետեւ այս ամիսների ընթացքում ես ձեզ բազմաթիվ դրական ու բացասական կողմերի մասին եմ պատմել, ու հետաքրքիր կլինի այս քննարկումը անել այս վիդեոները դիտելուց եւ քննարկելուց հետո։ Եթե բաժանորդագրված չեք դերի մալիքին, անպայման բաժանորդագրվեք, որովհետեւ դրանով դուք ինձ շատ կօգնեք, սեղմելով subscribe բաժանորդագրվելու կոճակը։ Եթե բաժանորդագրված եք, մի մոռացեք սեղմել զանգակը, որ առաջինը իմանաք նոր վիդեոների մասին, ինչպես նաև էկրանին դուք տեսնում եք այն բոլոր լինկերը, որոնցով կարող եք ինձ հետևել TikTok-ում, Instagram-ում եւ Facebook-ում, որովհետեւ այնտեղ արդեն ես ամեն օր եմ պատմում ԱՄՆ-ում իմ առօրյայի եւ կյանքի մասին։